Սիրելի ժողովուրդ, ես հայրենիքն եմ խնդրում, որ ես համատարած ազգային դարդուցավի մեջ ուշադրություն եմ սևեռել իմ համեստ անձի իրավունքների ակնհայտ սահմանափակման, ես դատավարության եւ մնացորդի վրա։ Ես ինձ վատ եմ զգում, որովհետեւ երբ որ ինձ ապօրինի ձևի կալանավորեցին առաջին անգամ, ես լքել եմ ձեր իրականությունը այն լրիվ ուրիշ էր։ Այնտեղ կար երկու հայկական պետություն։ Այսօր եթե անգամ ինձ վերադարձնեն այդ ազատությունը, ինձ վերադարձնում են մի իրականություն, որտեղ մի հայկական պետություն կա։ Ինձ վերադարձնելու են մի իրականություն, եթե վերադարձնեն, որտեղ այլևս 500 հոգի լրացուցիչ մարդ կամ թաղվածա կամ մահացածա, դիակները չկան կամ անհետ կորածա։ Ես ներվում եմ նրանից, որ ինձ կտրել են իմ ընտանիքից, ես ինձ վատ եմ զգում, երբ որ համեմատում եմ իմ դարդը հազարավոր այլ մարդկանց դարդի հետ, որոնք ընտանիքի անդամին անվերադարձ կորցրեցին։ Ես ինձ վատ եմ զգում, որ ինձ կտրել են իմ օջախից, բայց ես 100,000 մարդ գիտեմ ես երկրում հիմա ապրող, որ ընդհանրապես այլևս օջախ չունի։ Ես ինձ վատ եմ զգում, որովհետև ես այնուհանդերձ նստած եմ Հայաստանի բանտերում, իսկ իմ տասնյակ հարևանակիցներ նստած են Բաքվի բանտերում։ Ես ինձ վատ եմ զգում դրա։ Ես ինձ վատ եմ զգում, որ ես ամեն ինչով ստիպված եմ հիմա խոսել իմ մասին ավելի շատ։ Ես ինձ վատ եմ զգում, որ այս դարիճում ես կան մարդկանց կամերաները միացած են, իսկ ես դատարանում հիմա զուգահեռ դահլիճներից մեկում գնում եմ Միքայել Արզումանյանի Արցախի պաշտպանության նախին նախարարի դատը, որը փակ է։ Ես ինձ վատ եմ զգում, որ իմ հետ ինձ առաջ նստած է Գրիգորի Խաչատուրովը, Մամիկոն Ասլանյանը, ես ինձ վատ եմ զգում, որ նստած է Ալբերտ Բազարյանը, որ նստած է Լևոն Քոչարյանը, որ նստած է Գագիկ Գալեյանը 44-օրյա պատերազմի զոհերից մեկից։ Ես տեսեք, դիտոպե ես չեմ ավարտել, չեք ավարտել։ Այո, չեք խոսեմ, պարոն դատավոր, արտադրժան դատավոր, ես չեմ խոսեմ։ Դուք ունեք իրավունքներ, բայց այդ իրավունքները ծամ։ Որտեղ ես ասա եւ ինչ խախտեցի հիմա։ Զովաստների անունները որ տալիս են խնդրեմ։ Բա ի՞նչ է խնդրեմ։ Եթե դուք կարծում եք, որ այդ զովաստերի մասին ավելին եք մտածում, քան դատարան։ Բայց դուք դեր ներքիններում մի րոպե։ Դեք ներքին մասն մեջ իմ մեջ իմ հետ հիմա։ Թողեք ես խոսեմ։ Մի վարկյա։ Մենք այստեղ խոսում ենք, իրականացնում ենք դատավարություն։ Դատավարություն, որտեղ բացի ձեզնից մեղադրյալի կարգավիճակ ունեն ևս 4 անձի։ Դատավարություն, որտեղ իրականացնում է դիոպտը, դատարանը չեն ընդունում։ Բայց դուք ինձ ընդհատեցիք։ Դատարանը դրա իրավունքն ունի, երբ որ դատավարության սահմաններից դուրս են գալիս։ Որն է այդ սահմանից դուրս գալ կանդա։ Համբերություն ունեցեք, իմանաք։ Մենք իրական դատավարության ներքի բյուջեն համաձայն այսօր այս պահին քննարկվում է ձեր նկատմամբ իրաց համանուջոցի հարցը։ Այդ հարցի քննարկման ժամանակ, այո, կարող են ձեր անձի վերաբերյալ տվյալները ներկայացվել։ Ներկայացրեցին։ Դուք ևս կարող եք ներկայացնել նաև ձեր թողած հետքը Հայաստանի Հանրապետության համար, որպես գործիչ, որպես, ինչպես դուք եք նշում, քաղաքական անձ։ Քանի որ անձը բնութագրող տվյալները նշանակություն ունեն, այս դրանից զատ մյուս հայտարարությունները, որոնք յուրաքանչյուրին այդ համոզված են, այդ նաև ինձ շատ էլ հուզում են, բայց այսօր, այս պահին մենք այդ հարցը չենք։ Այդ հարցի մասին կարող ենք խոսել դալիճից դուրս, այլտեղ։ Ես իրականացնում եմ իմ անձի պաշտպանությունը, որը դիտարկում եմ երկրում ստեղծված իրավիճակի համատեքստում, պատվարժան դատավոր, որևէ քաղաքական գնա, ես չեմ ասել, այս ամեն ինչի մեղավոր գովավոր գուք մի անգամից նյարդայնանում եք, ես չեմ ասում, չէ ով ա մեղավոր այդ զոհերի, կորուստների, օջախազրկման, հայրենազրկման, ես անուն եմ տալու։ Պարոն Աշոտյան, էլ ընդհատեմ ձեզ, դատարան չի նյարդայնանում, բայց եթե ինչի մասին դուք խոսում եք։ Դուք չգիտեք ես ինչի մասին եմ խոսում, ես չեմ ավարտել։ Մի րոպե, ինչից որը սկսել եք։ Դուք ես գիրքը որտեղ առաջ հետը կարդալուց կիմանաք ո՞նց ա պարծանում։ Եթե մի անգամ էլ ընդհատեցիք դատարանին, նպաստ կլինեմ դատական սանկցիա կրել։ Ինչի մասին որ դուք խոսում եք ու ցանկանում եք խոսել, եթե սկսենք, հաստատ երկու խոսքով չենք սահմանափակվի։ Եվ կարող ենք խոսել անվերջ, նույնիսկ վաղը,
Նույնիսկ հաջորդ դատական ռիսկին այսօրվա ողջ այս գործում ողջ դատական ընթացքում դեր մի շարք հանգամանքներ ուզենք թե չուզենք այսօրվա մեր իրականությունն է անկախ ինչ պատճառներով ուզենք թե չուզենք լավ է թե վատ է այդ փաստերը կան եթե խոսենք շատ դուրս իսկ քանի որ դուք սկսել եք խոսել դրանից ասում եք մի ընդհանրապես որ խոսենք շատ դուրս բայց մենք կոնկրետ հարց ենք քննարկում եւ ըստ էության դատարանը ձեզնից պահանջում է խոսել ըստ էության ըստ էության խոսում եք պատվարժան դատարանից այս ամբողջի մեջ վատ եմ զգում որ հիմա խոսում եմ իմ թեմայով եւ շառնակում Ես ամեն ինչը պարզ է, չէ՞, բոլորի համար։ Ինչա, ոնց է, խիա։ Անուն չեմ տվել, այն անեկդոտի նման է։ Աբսուրդ չկա անեկդոտ պատմելու, ոչ էլ հավես։